իմ ամենասուրբ Տիրուհի Աստուածածին, բարեբեր ծնող Աստուծոյ, ամենօրհնեալ, աստուածաշնորհ, աստուածամայր, անմահ եւ անտեսանելի Հօր միածին Որդու աստուածութիւնը կրող, հեռատես գահ, քառադէմերից գերօրհնեալ, ամենաանբիծ, ամենամաքուր, ամենաերգուած, ամենաանապական, ամենաերանելի, ամենաանձեռնմխելի, ամենաազնիւ, ամենապաշտելի, ամենօրհնաբանեալ, մշտապէս յիշատակելի, ամենաբաղձալի կոյս հոգով, մարմնով եւ մտքով, քերովբէների վրայ նստած թագաւորի նստատեղ, երկնային դարպաս, որով մենք, երկրաւորներս, մտնում ենք երկինք, հարս Աստուծոյ, որով հաշտուել ենք Աստուծոյ հետ, անիմանալի հրաշք, անբացատրելի աւետիս, Աստուծոյ նուիրական խորհրդի յայտնաբերում, անյաղթահարելի միջնորդութիւն, զօրեղ պաշտպանութիւն, կենսակիր աղբիւր, աստուածային եւ անճառելի պարգեւատրութիւնների եւ պարգեւների չցամաքող ծով, երկնային զօրութիւններից բարձր, նուիրական խորհրդածութիւնների անպարագրելի խորութիւն, բնութեան ընդհանուր փառք, բոլոր բարիքների ողորմութիւն, ըստ երրորդութեան բոլորի ընդհանուր տիրուհի, ըստ Մխիթարիչի բոլորի ընդհանուր մխիթարիչ, ըստ միջնորդի ամբողջ աշխարհի ընդհանուր միջնորդ։ Իմանալի արեգակի եւ ճշմարիտ լոյսի կարգ, որ լուսաւորում է աշխարհ մտնող իւրաքանչիւր մարդու, կրող, իր խօսքով ամէն բան կրողի, մաքուր զգեստ որպէս պատմուճան լոյսով զգեստաւորուածի, ողջ աշխարհի կամուրջ, որը մեզ վեր է բարձրացնում դէպի գերխաղաղ երկինք, քերովբէներից եւ սերովբէներից անհամեմատ աւելի բարձր եւ շատ փառաբանուած, հրեշտակների զարդ, մարդկանց փրկութիւն, մեզ երկինք տանող բանալի, մայր եւ աղախին անմար աստղի, իրական եւ խորհրդաւոր օրուայ ճառագայթ, Աստուծոյ մարդասիրութեան անքննելի խորխորատ, աստուածային եւ բազմանուն կարգ, ճշմարիտ հաւատքի ամենաամուր յենարան, անբովանդակելի լայնարձակ աւան, ճշմարիտ խաղողի որթ, որ կեանքի պտուղը պարգեւեցիր մեզ, հաւատարիմների հոգիները ուրախացնող պտղառատ ձիթենի, համաշխարհային հովհանի, մտքից առաւել սուրբ խորհուրդի դուռ, երեքսրբեան երգասացութեան բարիքների լրութիւն, առաջինը աստուածութեան մերձաւորութեամբ, փայլակ, որ պայծառացրեց հաւատարիմների հոգիները, մեղաւորների հաշտութիւն, արժանիների ապահովութիւն, ընկածների կոչ, ծոյլերի արթնացում, առողջների ամրութիւն, եկեղեցիների համախոհութիւն, զօրքերի բարեյաջողութիւն, բոլոր բարիքների ողորմութիւն, քաղաքների բարի հիմնադրում, տիեզերքի խաղաղութիւն, ճգնաւորների ամրութիւն, մարտիկների արիութիւն, անվնաս կեանքի գանձ, ամպ, որ երկնային ցօղ ես բերում երկրածիններին, սանդուղք, որով մեզ մօտ են իջնում երկնային հրեշտակները, ալեկոծուածների նաւահանգիստ, ճնշուածների ուրախութիւն, վշտացածների պաշտպան, անօգնականների օգնութիւն, տկարների ուժ, նեղութիւն կրածների օժանդակութիւն, կոյրերի ձեռնափայտ, մոլորուածների փրկարար առաջնորդ, կարիքների մէջ գտնուողներին յուսալի օգնական, սուրբ տապան, որով մենք փրկուեցինք մեղսալի ջրհեղեղից, անկեզ մորենի, որը տեսաւ աստուածատես Մովսէսը, ոսկեայ բուրվառ, որից Բանը, այրելով իր մարմինը, տիեզերքը լցրեց անուշահոտութեամբ եւ որի մէջ այրուեցին անհնազանդութեան մեղադրանքները։ Աստուծոյ կողմից գրուած քարէ տախտակ, եօթմոմեայ աշտանակ, որի լուսաւորութիւնը գերազանցեց արեգակի լուսաւորութեանը, վկայութեան սուրբ խորան, որ կառուցեց հոգեւոր կառուցողը, թագաւորական կառք, սափոր, որ քո մէջ տեղաւորեցիր մանանան, արգելափակուած այգի, կնքուած աղբիւր, որի մաքուր շիթերը յագեցնում են ողջ տիեզերքը, սրբութեամբ ծաղկած Ահարոնի գաւազան, Գեդէոնի ցօղակիր գեղմ, աստուածագիր գիրք, որի համար պատռուեց Ադամի ձեռագիրը։ Աստուծոյ լեռ, սուրբ լեռ, որի վրայ Աստուած հաճեց բնակուել, Յեսուի սուրբ արմատ, Աստուծոյ քաղաք, որի մասին, ինչպէս ասում է Դաւիթը, փառաւորեալը խօսեց, ազատագրում տրտմութիւնից, փրկութիւն գերութիւնից, մահկանացուների աստուածացում, էութեամբ գերազանց, կշտամբանքին անմատչելի, Լիբանանից եկած կուսութիւն եւ աշխարհը անուշահոտ դարձրած, քեզանից արտահոսող քաղցրութեամբ ծառի հնագոյն դառնութիւնը քաղցրացնող, որի մասին ահաւոր է մտածել, ողջ աստուածութեան էութիւնը բովանդակող, պարգեւ, որը գերազանցում է որեւէ արժէք, թանկագին զարդարանք բոլոր գեղեցկութիւնների, Սողոմոնի գահաւորակ, որի շուրջը 60 սպառազէն քաջեր են կանգնած, Աստուածաշունչ գրքի արտահայտութիւն, լոյս ընդունող աւան, որի միջից ճառագեցին տիեզերական ճառագայթները փրկութեան, արեւելք նայող Եզեկիէլեան դարպասներ, ահաւոր նախախնամութեան վեհութիւն, աստուածային ողորմածութեան գերզարդարուած կացարան, աշխարհի հաշտութիւն, մեր սրբարան եւ ապաստարան, բոլոր բարիքների ցանկալի պարգեւ, շիկացած ունելիներ, որոնք տեսաւ Եսային, առաքինութիւններով զովացած լեռ, որը կանխատեսեց Ամբակումը, Դանիէլի չկոտրած լեռ, Եզեկիէլի արեւելք նայող դուռ, Եդեմում տնկած սրբազան դրախտ, կենսակիր ծառ, որը տուեց ամենագեղեցիկ եւ քաղցր պտուղը, անուշաբոյր խնձոր, անուշահոտ վարդ, չխամրող գոյն, սպիտակաթոյր շուշան, կնքուած գիրք, որը ոչ ոք չի կարող կարդալ, կուսութեան նկարագիր գրուած առանց գրերի, մարգարէների արժանապէս ճշմարիտ տեսիլք, աստուածահիւս ծիրանի, բոլոր մարգարէութիւնների ամենապարզ կատարում, առաքեալների անլռելի շուրթեր, անհաղթահարելի քաջերի վստահութիւն, թագաւորների հաստատում, երէցների գովասանք, պատուիրանազանցութեան ներում, արդար դատաւորի գթաշարժութիւն, ընկածների ելք, աշխարհի համար բաղձալի, իմ հոգու եւ մարմնի վերստին արարում, իմ փրկութիւն, մխիթարութիւն, կեանք, լոյս, յոյս եւ զովութիւն, իմ սփոփանք, ապաստան, ծածկոց, զօրութիւն, զուարթութիւն, քաղցրութիւն, պատ, հովանաւորութիւն, պարիսպ, զէնք, պաշտպանութիւն, փառք, միջնորդ, բարեխօս, լռութիւն, խնամակալութիւն, գովասանք, խաղաղութիւն, երգասացութիւն, խնդութիւն, օրհնութիւն, խարիսխ, առատութիւն, ցօղ, սրբութիւն, մեծութիւն, իմ տրտմութեան մխիթարութիւն, իմ հոգու լուսաւորութիւն եւ սրբացում, իմ մեղքերի քաւութիւն, իմ հանգստութիւն Աստուծոյ մէջ։ Իմ չորացած սրտի համար Աստծուց բխած ոռոգում, մթագնած իմ հոգու ճաճանչափայլ կանթեղ, իմ մերկութեան ծածկոց, տրտունջի դադարում, իմ վիճակների հաշտեցում, ժուժկալութիւն, անարատութիւն, քաջութիւն, ողջախոհութիւն, առաքինութիւնների զարդարանք, իմ ազատութիւն, հանգրուան, գանձ, իրապէս յաւիտենական ստացուածք, ապաշխարութեան մէջ հաստատում, վեհութիւն, առողջութիւն, գեղեցկութիւն, ամրութիւն, խորհուրդ, ողջամտութիւն, ցնծութիւն, իմ տիրուհի, իմ երջանկութիւն, լուսաւորութիւն, Աստուծոյ առջեւ մշտարթուն եւ առանց ամօթի իմ միջնորդութիւն։ Նայիր իմ հաւատքին եւ բերկրալի սիրուն, եւ որպէս կարեկցանք եւ զօրութիւն ունեցող, որպէս միակ բարի եւ ողորմած Աստուծոյ մայր, ընդունիր իմ ողորմելի հոգին քո բարեխօսութեամբ եւ հովանաւորութեամբ։ Արժանացրու այն քո միածին որդու աջակողմեան դասին եւ նրա ընտրեալների եւ սուրբերի հետ հանգստի։ Քեզանից բացի ես չունեմ օգնական եւ պաշտպանութիւն։ Քեզ եմ ապաւինում, եւ թող զուրկ չմնամ բաղձալիից։ Քեզանով եմ պարծենում։ Իմ մեղքերի եւ անօրէնութիւնների բազմութեան պատճառով երեսդ մի դարձրու ինձանից, քո անարժան ծառայից, քանզի դու ունես եւ ազատակամութիւն, եւ զօրութիւն, որպէս երրորդութիւնից միակին ծնող։ Դու համոզելու եւ գթաշարժելու կարողութիւն ունես։ Ունես ձեռքեր, որոնցով անճառելիօրէն գրկել ես մեր Տիրոջը, ստինքներ, որոնցով կերակրել ես նրան, մսուրն ու մանկութիւնից ողջ դաստիարակութիւնը, սրան միացրու ինչ որ քեզանից է, եւ այն, ինչ որ նրանից է, խաչը, արիւնը եւ խոցերը, որոնցով մենք փրկուել ենք, որոնցով փառաւորուած ենք։ Մի զրկիր ինձ քո միջնորդութիւնից, այլ միշտ օգնիր, հովանաւորիր եւ մի լքիր ինձ, քանզի նա է քեզ պարտապան, ով ասաց. «Պատուիր քո հօրն ու մօրը»։ Եւ նա, որ բարեհաճեց համադասուելու ծառաներին, այնուամենայնիւ կը պահի իր պատուիրանը եւ կը կատարի քեզ համար անհրաժեշտը, որի քաւութիւն ծառայեցիր իրեն ծնելով։ Այս պատճառով էլ նա ուրախանում է քո բարեխօսութեամբ, քո փառքը մեծարում է իր սեփական փառքով եւ ըստ պարտականութեան կատարում է քո խնդրուածքները։ Միայն մի արհամարհիր անարժանիս, եւ թող իմ գործերի անպատկառութիւնը չդադարեցնի քո անաչառ ողորմածութիւնը։ Աստուածածին, ցանկալի անուն ինձ համար, քանզի քո օգնութիւնից բացի ոչինչ յուսալի չի կարող լինել։ Դու երկրի երեսից կը կտրես ամէն տեսակ արտասուք, դու ամէն կերպ արարածներին բարերարութեամբ լցրեցիր, երկնայինը զուարթացրիր, փրկեցիր երկրայինը, արարուածը փոփոխեցիր, արարչին գթաշարժեցիր, հրեշտակներին խոնարհեցրիր, մարդկանց ուրախացրիր, քեզանով հաշտեցրիր երկնայիններին եւ երկրայիններին, ամէն ինչ բարեփոխելով վերափոխեցիր կատարելագոյնի։ Մեր յարութեան անսուտ նշանները քո մէջ ունենք, յոյս ունենք քեզանով գտնել երկնքի արքայութիւնը։ Յանձին քեզ մեր փրկութեան համար օգնական գտանք։ Յանձին քեզ քրիստոնեաների ողջ բազմութիւնը անխորտակելի պարիսպ ձեռք բերեց։ Դու բացեցիր դրախտի դարպասները, դու մեր երկինք ելնելը նախապատրաստեցիր, դու մերձեցրիր մեզ Որդու եւ Աստծոյ հետ, քեզանով, ով ամենասրբուհի, առաջին Ադամից եւ մինչեւ ժամանակների վախճանը եղել է, կայ եւ կը լինի ամէն տեսակ փառք, պատիւ եւ սրբութիւն առաքեալներին, մարգարէներին, մարտիրոսներին, արդարներին եւ սրտով հեզերին, եւ քեզանով է, ով բարեբեր, բերկրում ողջ արարչութիւնը։ Եւ ես քեզ եմ ապաւինում, որովհետեւ արդարեւ դու մարմնով ծնեցիր ճշմարիտ Աստծուն։ Նրան վայել է փառք, պատիւ եւ երկրպագութիւն անսկզբնական Հօր եւ բարի ու կենդանարար ամենասուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։